Քիչ առաջ մենք խոսեցինք ԿԳՄՍ փոխնախարարի հետ, նա ասում է, որ ինքը փորձում է ամեն կերպ փրկել ԳՈՅ-ի եւ դերասանական կազմին, դուք չեք ուզում փրկվել։ Ինչ կասեք ընդհանրապես ստեղծված իրավիճակի մասին։ Այսօր շնորհակալություն, որ ուզում եմ մեզ փրկել։ Իրականում այդպես չի, մենք անհասկացող չենք։ Եթե մեզ լավ բան առաջարկեն, մենք հրաժարվում ենք։ Ես իմ տարի կեսա նույն բանն են ասում, մենք էլ մեր ասելիքն ենք ասում ու ոչ մի բան էլ տեղից չի շարժվում։ Թվում էր ամեն ինչ պարզ է, բայց պարոն Դանելյանն ասում է, որ իր համար անհասկանալի է, ինչին է վերաբերում այս նստացույցը։ Վերաբերում մի պարզ բանի, բացեք մեր դռները, որ մենք գնանք աշխատենք։ Այն գլխից մինչև այսօր այդ նույն բանն ենք ասում, բացեք մեր դռները, որ մենք գնանք աշխատենք, նույնիսկ անվճարում։ 50 միլիոն որ հատուկ շեշտում է պարոն Դանելյանը։ Այդ 50 միլիոնը հա է, այնպես լուրջ փող է, բայց որ տարվա կտրվածքով բաժանում ես 35 դրամի մեջ, էլ ինու 70-75,000 դրամն է անում, որի համար մենք երբեք չենք աշխատել։ Այսինքն մենք երբեք 50,000 դրամի համար չենք աշխատել ըստ հատվածի։ Մեզ այդ փողն է քիչ, մենք նույնիսկ այդ առաջարկը։ Հենց դա էլ շեշտադրում նաև պարոն Դանելյանը, ասում է, մենք ընկել էինք իրենց հետևից, որպեսզի աշխատավարձ տանային։ Ասում էինք, եկեք աշխատեք, գրանցվեք, որպեսզի կարողանանք ձեզ աշխատավարձ տալ։ Երևի թե կարելի ասել ների նրան տեր, քանզի նա չգիտի թե ինչ է խոսում։ Ինչ ասեմ, ընկել ենք իրանց հետևից, մենք երբեք փողի համար չենք աշխատել, որ մի հատ էլ աշխատավարձ աշխատավարձը ճանաչում ենք, երբեք փողի համար չենք աշխատել ըստ թատրոնի։ Ուղղակի թատրոնը պետք է փրկել, թատրոնը պետք է պահել, իր տեսակով եզակի թատրոնը, ազգային, ազգային բանը հենց այնպես ոչ մեկ չեն տալիս, մի քանի ազգային բաներ կա մեկ վերացրեցին ազգային թատրոնը, ու այսօր ուրախ ասում են, այլևս չկա, ապիստ որ ասում են, ռոյ ասում են, էլ չկա, ռոյ չկա։ Եկեք մտեք Սուրբոկյան, աշխատ չենք ուզում Սուրբոկյան աշխատ։ Որ ուզենք, կարող ավաղից աշխատենք, կացանպացած այդ թատրոնը։ Չեմ ասում, իհարկե ես ունեմ սիրած թատրոններ ես քաղաքում, որտեղ նույնիսկ խաղում եմ ժամանակ, բայց իմ տեղը ստեղ է։ Մենք ունենք ներկայացումներ, որ Երևան քաղաքը չունի ասում, էլի եմ ասում, նա լավ ու վատ իմաստով չեմ ասում, բայց այս տեսակի ներկայացումներ չկա Երևան քաղաքում։ ԳՈՅ-ի ոչը չունի, ոչ մի ինքը առանձին իր տեսակն ունի։ Գնա մտա Սուրդուկյանի ճանը, որ գնա շուտվանից կգնայի, կամ ընդհանրապես ցանկություն չկա վարդանի աշխատել, կամ ընդհանրապես որ ինքը ասում ես իրենց հետ խոսելու բան չունեմ, նես չի որ մենք ու հետ խոսալու բան ունենք, ուղղակի եթե բաներ ունեք ասել, պիտի լսվի։ Ամեն դեպքում նախարարությունը պատրաստ չէ փողզիջման գնալ, հետևաբար ինչպես եք տեսնում հանգուցալուծումը։ Մենք իրանցից փողզիջում չենք էլ ուզում, միատել իրանք պատրաստ են փողզիջման գնալ կամ չգնալ։ Մենք մեր թատրոնը ուղղակի պահանջն ամեն, որ ասեք ձեր ստորադասին, որ քանի դեռ գործը դատարանում է և ըստ օրենքի մենք հենց 83, ես այդ կետերից լավ չեմ հասկանում, բայց ինչքան գիտեմ, հենց 83 կետի ավազեն, մենք քանի դեռ գործ ավարտված չի, պիտի աշխատենք, որից հետո եթե դատարանը կասի դուք սխալեք, օքեյ, խնդիր չկա։ Ի վիճառը մինչև այսօր, երևի տարի ու կես է գործը դատարաններում, ոչ մի դատավոր, ոչ մի տեղ չեն ասել, որ գիտեք, ես դուք սխալ եք։ Ես վստահ եմ, եթե մենք սխալ լինենք, շատ արագ կասեմ, որ դուք սխալ եք, բայց ինչի մինչև այսօր ոչ մեկ, ոչ մի դատարան չի ասում, որ դուք սխալ եք։ Դե ամենայն դեպս պարոն Դանելյանն ասում է, դուք սխալ եք ընկալել արդարադատության նախարարության պատասխանը։ Եթե դա հարց է, կարծում Սարգիս Ազումանյան ավելի դեպի իրավաբանորեն բացատրած կլինի, թե մենք սխալ ենք ընկալել, թե չէ։ Մենք որ սխալ ընկալել ենք, այսօր մեզ նույնիսկ կարողաց չփականել մեր քայլերի համար։ Եվ այս պահին ինչ ունեք փոխանցելու ձեր հանդիսատեսին։ Մեր հանդիսատեսին ես ուզում եմ ասել, որ այն ինչ որ մենք հիմա անում ենք, դա ընդհանրապես մեր համար չի, մեր պայքարը չի, այդ հանդիսատեսին են զրկել, ոյի ներկայացումները նայելու իրավունքից, բոլորի թատրոնը, ու ես կուզեմ, որ բոլորը աջակիցները կան իհարկե, բայց կուզեմ, որ ավելի շատ լինեն այստեղ, որպեսզի մենք մեզ ավելի համբույր ենք, իհարկե մենք անդրդվելի դա վստահաբար ասում, ու մենք չեմ ասի սկիզբ ունենք, բայց շատ անակնկալ ենք, շատ անակնկալ ենք, որը կամաց-կամաց իրենք կտեսնենք, մենք երբեք հետ չենք գնում, համբերատար և համբերատարած ենք մերտեղ, մեր հանդիսատեսին էլ համբերություն, որովհետև հաստատ մի օր դուք նայելու եք ԳՈՅ-ի ներկայացումները ԳՈՅ-ի տարածքում։ Շնորհակալ եմ։